Դու միշտ սուտ ես խոսում, անջատված ես, անկառավարելի ես, հիշողություն չունես, անհույս ես, ստոպ, այս ամբողջը պիտակներ են, որոնք կարող են երեխայի ինքնագնահատականը, երևակայությունը, ինքնուրույնությունը կոտրել ամբողջ կյանքի ընթացքում։ Փոքր երեխան սուտ չի խոսում, նա հորինում է, իսկ հորինելը վկայում է վառ երևակայության մասին։ Բայց երբ երեխային կանոնավորացում ենք, դու խաբում ես, երեխայի ուղեղը սկսում է ընդունել այդ նոր ոչ ցանկալի դերը։ Երեխային մի բան ասելուց առաջ մտածեք, արդյոք ցանկանում եք, որ երեխան համապատասխանի ձեր այդ պահին ասած ոչ ցանկալի դերակատարությանը։ Պիտակների վտանգները։ Երեխան սկսում է նույնականանալ վատ կերպարի հետ։ Խնդիրը չի լուծվում, միայն խորանում է։ Հարաբերությունները աստիճանաբար լարվում են եւ մտնում փակուղի։ Ինչ անել պիտակների փոխարեն։ Առաջին հերթին հանգստացեք, հետո նոր խոսեք։ Խոսեք միայն մեկ թեմայով, այլ ոչ թե միանգամից բոլոր վատ արարքների մասին միաժամանակ։ Միշտ առաջարկեք փնտրել լուծում, այլ ոչ մեղավորներ։ Նկատեք անգամ փոքր, բայց դրական փոփոխությունը երեխայի վարքի մեջ եւ անպայման այն բարձրաձայնեք երեխայի ներկայությամբ։ Ես կանակենտրոնի տնօրեն հոգեբան Էլիզա Մանուկյանն եմ։ Ինչպես մեծացնել երջանիկ երեխա գրքույկ եմ հեղինակել առողջ ծնողավարման մասին։ Այն ձեռք բերելու համար գրեք նամակ կամ մեկնաբանություն։